Աստված նորեց կյանքիս գիրքը, ուր գրված էր ոշկախնիկը իմ կյանքի։ Բայց իմ աստը ուշ հասկացա, եվ թերթեցի անցած էջել այդ գրքի։ Տարիները իմ շուտ անցան, եվ ամեն ինչ ինձ պարզ դարձավ մի խոսքով։ Շատ շատերը ինձ հասկացան, շատ մարդիկ էլ եկան անցան իմ կողքով։ Ով է ասել, որ գրված է բախտը մեր, թույլ մարդիկ են խոսն այդ հորինե։ Արժեքը ամեն մի պահի, տարբերելով լավն ու վատը, ես գտա իմ ընկերներին արժանի։ Մարդիկ են